Նախընտրական Քարոզարշավի շրջանակներում ժառանգություն կուսակցությունն այսօր Արարատի մարզում էր։ Կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանը պատտվում էր փողոցներով ողջունում մարդկանց։ Վեդիում նաև հասցրեց հարսանյաց արարողության մասնակցել, անգամ պարել, աղջիկը հայրը շատ ուրախ էր, 7 դուստրերից մեկին ամուսնացնում էր։ Ապա թխված կաբլիթի կրպակ մտավ, գնումներ կատարեց։ 1630 Գիրաժոկը հաշվեցիք թե չէ։ Հաշվեցի։ Վստահ։ Հա։ Ձեր ձերքերը տալա։ Հովանիսյանի հեռանալուց հետո կրպակի աշխատակցուհիներին հարցրի, իրենց նախորդ հաճախորդին ճանաչեցին։ Չէ, արտաքին գործերի նախարար բեղերով։ Ինչ ասես, նիհարի։ Ձեզ գոյք որ նիհարի։ Չէ, նկարել շատ ատանջված տեսքով։ Իսկ ինչի ատանջված։ Ես առաջ ես չգիտեմ, ոնց որ կուրք, այտենց սիրում է իրան։ Հիմա էլ չէ, որ քաղաքականությունը ինձ էլ ընդհանրապես չի հետաքրքրում, արդեն սովորական, բոլորը իրար նման։ Հովանիսյանին մարզում հիմնականում ճանաչում էին, զրույցի բռնվում, խնդիրներից խոսում, բայց կային նաև մարդիկ, ովքեր աշխատանքը կորցնելու վախից խուսափում էին տեսախցիկի առաջ նրա հետ խոսել։ Բռնի գործ կան եք ասեն, ինչ կորցնես իրար հետ։ Ո՞վ կհանի ձեզ գործը։ Շատ գիտեմ, բռնին հանին, հանին։ Այսքան ընդդիմության հետ շփումներ ունենալը նույնիսկ բարևելը կարող է տենց։ Բավական ենք այդ բռին հանի գործ հանի հանի բայ։ Հիմա չի գիտես ինչ ասել կատարվում։ Վեդիում մարդիկ նախ եւ առաջ աշխատատեղերի խնդիր էին բարձրացնում, որ իրենք էլ զբաղմունք ունենան, իրենց երեխաներն էլ չհեռանան երկրից։ Վեդիի քաղաքապետարանի դիմացի այգում հավաքված մեծահասակների հետ զրուցում էր պատգամավորության թեկնածու Զարուհի Փոստանջյանը, ասում էր մայիսի 6-ին պետք է գնալ ընտրատեղամաս և ճիշտ ընտրություն անել, բողոքելու փոխարեն գործել է պետք։ Այդքան հարցեր տասեք, մի հատ հարցը ես, այդ պատգամավորները, թեկնածուները, կարելի ասել 99%-ը Վեդիի տեղը չգիտեն, բա ուր են, ինչ են էլ հայտնաբերվում։ Որ մեկնա ժողովրդի ավող, տարդով մտացել կամ լսում։ Համամիտ է, բայ, հիմա եկել է պահը, որ պետք է ընտրեք։ Չի, մինչև էտ էտ չորսը տարվա մեջը գունը մի անգամ մենակ ենց էսը պահել մեն գալել։ Տիկին Փոստանջանը փորձեց ներկաներից պարզել, իրենց պատգամավորին տեսել են, իրենց հարցերի պատասխանները պահանջել են, պարզվեց չեն տեսել, չեն խոսել։ Հիմա դեպուտատ ընտրի, հետո սկսի փնտրել, ընտրի փնտրի։ Հազարյան Մամվենն ա եղել, Վեդի ալկոհոլի դիրեկտորը, գլխավոր, նա ա եղել։ Այսօրվա վիճակում… Այս մարդը ինչի դիրեկտորն ա։ Այս էլ Ավշարի գինի գործարանի դիրեկտորն ա։ Պաստորը դիրեկտորին եք ընտրելու դեպուտատ։ Դուրս եք հանել։ Ես իմ կհաջողվի ընտրել, եթե չէ։ Հաջող։ Բա մյուս բանը ունեք, չէ՞ պատգամավորի թեկնածու։ Ունենք։ Ո՞վ է։ Իշխանը չի։ Ահա։ Օրինակ Երկինից։ Հա, նա ինչ է, նա էլ տնօր է։ Չէ, տնօրեն չի, այստեղ քոլեջ է բացել։ Հա, տնօրեն է բացել։ Իսկ ոչ տնօրեն թեկնածու ունե՞ք։ Մեկը ունենք, այն էլ Երաշխավանի գինի գործարանի դիրեկտորն է, ոչ մի կուսակցության էլ ենթակա չի։ Ավելի ուշ նրանց միացավ Ռաֆի Հովանիսյանը, ժողովուրդը մայիսի 6-ին մեծ որոշում պիտի կայացնի, հայտարարեց ժառանգության առաջնորդը և խոստացավ, որ դրանից հետո կգնան վեդեցիներին այցելության առանց ջիպերի և թիկնապահների։ Բայց հավաքվածներին հետաքրքրում էր ժառանգությունը, խոսք ու զրույցից բացի իրենց գոնե մուրաբա չի բերել։ Ուրեմն դուք եթե այդ մուրաբա 5000 է բարարդանյութը տրակտորը, եթե դուք մի անգամ ոչ ասեք, մի տարի հետո այդ ողորմության փոխարեն դուք 10 նաբադիգը կստանաք որպես ձեր իրավունքը, առանց գլուխ ձրելու, առանց որևէ մեկին շնորհակալություն։